Հայոցներ աշխարհից եւ Արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին ռազմահինասիրականը։ Ինչ։ Ես բան չասեմ։ Այսօրվա հաղորդումը ձեզ համար պատրաստել են ինչ-որ բան, ինչի՞ Նարեկ։ Ես բան եմ ասել։ Նարեկ Մարկարյանը եւ Սերգեյ Սարգսյանը։ Չէ, եթե ինչ-որ բան ունես ասելու, միանգամից ասա, առանցից անենք ու գնանք։ Ոնց է լծվել ես, հա, մի քիչ։ Այդքանը, վերջ։ Հա, բակլնեմ։ Իսկ այս թողարկմանը դիտեք։ Էպոսագետի նամակը բանտից եւ մասոնները։ Ամերիկան մտնում է ՀՀ էներգետիկ դաշտ։ Առաջին ռազմահինասիրականը պատրաստ է որթեգրել Կոնան Օբրայանի արձանը։ Մրցանակաբաշխությունների քանակը չի բավարարում պոտենցիալ մրցանակակիրներին։ Հայ-ղազախական հարաբերությունների նոր փուլ։ Հայաստանի էներգետիկ համակարգը դառնում է աննախադեպ սեքսուալ ոլորտ։ Բոլորը ուզում են մասնակցել մեր էներգետիկ կյանքին։ Այս անգամ մի կտոր էներգոռեսուրս հասավ մեր մյուս ռազմավարական բարեկամներին։ Հունվարի 29-ին կնքված պայմանագրի համաձայն ամերիկյան ընկերությունը $180 միլիոն է վճարելու Որոտանի հիդրոէլեկտրակայանների համալիրի համար եւ առաջիկա 6 տարում եւս 70 միլիոն էլ կներդնի համալիրի արդիականացման ու վերանորոգման համար։ Շատ ոգևորված եմ պայմանագրի կնքմամբ։ Բա մենք ո՞նց ենք ոգևորված, պարոն Հեֆերն ջան, դու ոգևորված ես։ Հա, ոգևորվածությանս ոչ չափ կա, ոչ էլ սահման։ Պայմանագրի կնքմամբ, թե հա, դրանով էլ։ Իդեպ ամերիկյան կողմը բացատրել է ինչու է որոշել ներդնել մեր էներգետիկ ոլորտում։ Հերիքա նայես այդտեղ։ Էներգետիկ անկախությունը շատ կարևոր է Հայաստանի համար։ Այսօր լրագրողների հետ կայացած զեկույցի ընթացքում նման հայտարարություն արեց մեր երկրում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը, անդրադառնալով որերս Հայաստանի կառավարության եւ ամերիկյան Contour Global ընկերության միջև Որոտանի համալիրի արխիվ վաճառքի մասին կնքված պայմանագրին։ Այդ տենց արվում էներգետիկ անկախությունը, պետք է մի մասը տաս մեկին, մյուսը մյուսին, արդյունքում կլինի մրցակցություն ու կշահի այս հիանալի անձնավորությունը։ Վայ իրոք, ես արդեն զգում եմ, թե ոնց եմ շահում, նույնիսկ նոր առաջարկներ ունեմ այդ մրցակցությունը խթանելու համար։ Բա ասա, ցավը տանեմ։ Բա ասեմ, առաջարկում եմ Նայրիտի կեսը տանք Իսրայելին, կեսն էլ տանք արաբներին, թող մրցակցեն իրար հետ, մեկը մյուսից ավելի լավ աշխատեն ու արդյունքում կշահի ով։ Ձեզ արդեն լավ ծանոթ հիանալի անձնավորություն է։ Լավնա, կարելի է նաև երկաթ գիծը տալ հնդիկներին, իսկ գնացքները չինացիներին։ Դե արդեն մի քիչ ուշ է, բայց միտքը հասկացա, նորմալ է։ Լավ, չշեղվենք, մի հատ տեսնենք, թե կոնկրետ ես ոնց եմ շահում։ Էներգետիկ հարցերով ՄԱԿ-ի ազգային փորձագետ Արամ Արջանյանն ասում է, որ Որոտանի պայմանագրով ու ամերիկյան կապիտալի ներհոսքով այժմ Հայաստանի էներգետիկ ոլորտում իրադրությունը փոքրինչ կհավասարակշռվի, եւ սա ճանապարհ է դեպի հայաստանյան էներգետիկ ոլորտի դիվերսիֆիկացման, ինչը բխում է մեր երկրի շահերից։ Դզում է, դե կարևորը, որ բոլորը գոհ են։ Ես տես չեմ տապի Սերգեյ։ Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը գտնում է, որ Որոտանի համալիրը կարելի էր ավելի թանկ վաճառել, եւ այսօր լրագրողների հետ հանդիպմանը Բագրատյանը իր քննադատությունը ուղեց կառավարությանը։ Օտատեսական առօրյա դա 507 մեգավատ է, եւ այդպես հզորություն կառուցել առավելազն 1 միլիարդ դոլար արժես։ Էժան ենք տվել ամերիկացներին։ Ոչինչ, ես վստահ եմ, որ իրենք տակ չեն մնա, իրենք շատ թասիբով են, մի պատասխան ժեստ կանեն։ Ինձ թվում է արդեն արել են։ Բարև ձեզ, այս տարի ուզում եմ իմ բլոգում ավելի շատ խոսել հայերեն։ Դզեց, ԱՄՆ դեսպանի բլոգը արդեն հայերենով, արժեր մի քիչ մատչելի տալ։ Մի հիանալի անձնավորություն։ Համաձայն հին ավանդույթի փետրվարի 2-ին իր տնից պետք է դուրս գար ինտելիգենցիան։ Եթե եղանակ լիներ անպամած, ուրեմն գարունը շուտ կգար։ Եթե եղանակ լիներ արևոտ, ինտելիգենցիան կտեսներ ստվերը, կվախենար ու հետ կմտներ տուն։ Դա կնշանակեր, որ գարունը ուշանալու է։ Վստահ ես, որ ինտելիգենցիան, որովհետև կարծեմ արչամուկը պետքա դուրս գար իր բնիկից, սուրոպը։ Իսկ ես Հայաստանում որտեղից արչամուկ ճարեմ։ Դու կյանքում տեսել ես արչամուկ։ Մենք մտածեք, հետո խոսացեք էլի։ Լավ, մեր խաչատրանը գտնվում է դեպքերի էպիկենտրոնում։ Արչամուկ. Thank you.
Եվ այսպես այժմ ես եւ հազարավոր մարդիկ գտնվում ենք ինտելիգենցիայի տան մոտ, որտեղ հաշված վարքյան նրանց նրանք պետք է արթնանան եւ կանխագուշակեն, արդյոք ձմեռը երկար կլինի թե ոչ։ Տեսնում եք այս մարդկանց բազմությունը, ովքեր անհամբեր սպասում են այդ իրադարձությանը, եւ այսպես տեսնենք ինչ է կատարվելու։ Ահա մենք տեսնում ենք Ռուդոլֆ Գեղամիջին, ա դուրս է գալիս, բազմությունը ծափահարում է Ռուդոլֆ Գեղամիջին։ Բարձր Ռուդոլֆ Գեղամիջ դուրս է գալիս, նաև ձյաձ Վիտալիկը, տեսնում եք նրա ոչ այդքան մտահոգ դեմքը, ինչը արդեն ուրախալի է։ Ձյաձ Ռուդոլֆ Գեղամիջը փորձում է ծառի ճյուղը կրծել, չեմ հասկանում ինչի։ Ռուդոլֆ Գեղամիջ, ուրիշ բան պետք անեք այսօր, խնդրեմ, ստվերը, նկատում եք ստվերը։ Կարծես թե նրանք ման են գալիս իրենց ստվերը, Ռուդոլֆ Գեղամիջ ինչ-որ բան է նկատում։ Նրանք կարծես թե նկատեցին, այո, նրանք նկատեցին ստվերը, ինչը գուշակում է մեկ բան, այս տարի ձմեռը առնվազն 6 շաբաթ էլ կտևի, եւ երկրորդը, որ մենք հայտնաբերեցինք Հայ Հիդրոմետից ավելի հուսալի կանխատեսելու միջոց՝ եղանակը։ Էպոսագետ Վարդան Սեթրակյանը, ինչքան վաղուց է սանուն չենք տվել։ Իսկականից։ Նախ հիշեցնենք, որ նա բանտարկվել է Պարուհ Հարիկյանի մահափորձի գործով։ Վերջերս էպոսագետը բանտից նամակ է ուղարկել, որտեղ նոր նյուանսներ են պարզում իր քարոզարշավի ֆինանսավորման մասին։ Համացանցում է հրապարակվել նրա բանտից գրած նամակը, որտեղ Սեթրակյանը պատմում է, որ իր քարոզարշավը ֆինանսավորել են ավիացիայի նախկին պետ Ալեքսանդր Աբրահամյանը եւ նրա որդին Էդուարդ Աբրահամյանը, որոնք հետագայում հետ են պահանջել ներդրված գումարը եւ սպառնացել էպոսագետին։ Էդ ովքեր են, էդ ինչ խառը պատմություն է, փաստորեն իրանել են սպառնացել։ Լավ, սրանից խառը էլ չի կարա դառնա։ Ըստ Էդուարդ Աբրահամյանի, ինքը ուսումը շարունակել է Անգլիայում, իսկ մի օր էլ ես նրա ձեռքին տեսա մի մատանի, որի վրա կային մասոնական սիմվոլներ։ Ոնց որ մի փոքր շփոթվում էր։ Մասոններ։ Ես գիտեմ ինչ է կատարվում։ Հատուկ են նենց խճճում, որ Հայրիկյանը հետո չկարողանա ռուսական գործակալների հետ կապը գտնել։ Բայց ինձ թվում է կկարողանա։ Հայրը որդի Աբրահամյանները։ Հայրը ռուսական հատուկ ծառայությունների աշխատակից։ Հայրիկյանը կարծում է, որ մասոնների անուն տալով փորձում են մարդկանց շեղել։ Դա ռուսական կագեբեի այն առաջնորդին վաղուց ծանոթ գործելավոճ է։ Տեսար։ Հա, իսկ այս թեմայով մենք այսօր կանչենք մի փորձագետ, հայ, հա, վայ, չէ, դու, հա, օքեյ, քնես։ Եվ այսօրվա մեր հյուրն է Հայաստանի ամենառազմայինասիրական ուժերից մեկի, ազգային ազգուսակության ղեկավար Հայկ Ազգունցը, բարև ձեզ, Հայկ։ Ողջույն, նարեկ, ոչ թե Հայկ, այլ Հայկ, Հայկ Ազգունց։ Հայք, եւ այսպես դուք պնդում եք, որ այս մասոնական աստառը սա ոնց որ հատուկ ծառայությունների շղարշն է, այո։ Այո, նարեկ, Հայաստանը վխտում է տարբեր գործակալներով եւ նրանք թաքնվում են մերթ մասոնական դիմակի տակ, մերթ տաքսիստի դիմակի տակ, մերթել երիգիծաբանի ակնոցների հետեւում, եւ շատ քիչ կան ուժեր Հայաստանում, որոնք գործակալներ չեն։ Ինչպես ճանաչել այդ ոչ գործակալներին։ Ուղղակի պետք է ուշադիր նայես դիմացդ, նարեկ, եւ կտեսնես։ Բայց դիմացս հիմա դուք եք։ Բինգո, նարեկ, բինգո։ Հայտնի փաստ է, որ դուք նաեւ կարող եք ցանկացած ամբոխում ճանաչել գործակալներին, սադրիչներին, ճիշտ է դա։ Այո, ես բազմիցս օգնել եմ մեր իրավապահներին ճանաչել եւ դիմակազերծել այդ գործակալներին։ Մի դրվակ կարող ենք դիտել։ Իսկ հիմա պարոն Ազգունց, եթե խնդրեմ, կարող եք ճանաչել այս մարդկանցից ով է գործակալ։ Այո, այո, կարմիջապես ձերբակալ են։ Այս մեկը գործակալ է։ Այս գործակալ է, հա, իրեն տարեք։ Այս մեկն էլ է գործակալ, ոնց որ, հա, գործակալ է, ինքը Ռուսաստանի գործակալ է։ Այս գործակալը ինքն է գործակալ, տարեք իրան, հա։ Տարեք, փակեք դրան։ Չէ, նորմալ ազնիվ հայա չեր են, զգում եմ, գործակալ է, գործակալ է։ Հա, թե ես իրան էլ գործակալ ենք։ Դուք էլ անցեք, թագեքը տես արի։ Այս մեկը մի քիչ կասկածելի չի, չգիտեմ, իմ հոտառությունը հուշում է, որ դե հա ոնց էլի գործակալ կլինի։ Այս մեկը էլ տարեք։ Լավ, դա սրանը թագեք։ Գործակալ։ Քսաչի դու ես գործակալ։ Այս մեկին էլ տարեք։ Շնորհակալություն, Հայկ։ Շնորհակալություն, Արեք, վեր այսքան էլ վերջացրեցինք։ Այս մեկին էլ տարեք, ես էլա գործակալ։ Հին ու բարի ավանդույթի համաձայն Երևանում տեղի ունեցավ Ղազախստանի նախագահի ուղերձի շնորհանդեսը։ Ասենք Հայաստանին ուղերձը ուղարկել Նազարբայևը։ Չէ, Ղազախստանի նախագահի ուղերձը Ղազախստանի ժողովրդին։ Բայց ի՞նչ, բայց հին ու բարի ավանդույթը ձևավորվում մի նավսի։ Հայաստանում քաղաքագետներն ու տնտեսագետները քննարկում են Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբայևի ուղերձը Ղազախ ժողովրդին։ Մենք սովորելու շատ բան ունենք։
հենց Ղազախներից։ Լավ, բայց Հայաստանի մասին ինչ որ բան կար ուղերձում։ Թեկուս հղումների մեջ։ Բայց այնտեղ Հայաստանի մասին խոսք չկա։ Ուղերձում ոչ մի երկրի մասին խոսք չկա, ուղերձում կա խոսք Ղազախստանի զարգացման մասին։ Իսկ դες բան չկար, որ հենց մեր ժողովրդին էլ հետաքրքիր լիներ։ Հա, Սանչեսը ճիշտ է ասում։ Ժողովուրդ, օրինակ դու ինչ կուզենայիր իմանալ։ Դե պարզվում է, որ ինձ շատ է հետաքրքրում Ղազախստանի կառավարության վերաբերմունքը ղազախական փոքր ու միջին բիզնեսին։ Ես տենց էլ գիտեի, խնդրեմ ժող ջան։ Հաջորդ խնդիրը փոքր ու միջին ձեռնարկությունների զարգացումն է։ Այս հարցում նախագահը ներկայացրել է իր միանշանակ մոտեցումը. որքան շատ լինի փոքր ու միջին ձեռնարկությունների չափաբաժինը տնտեսությունում, այդքան լավ Ղազախստանի համար։ Շատ սյուր է։ Բակերիցը թող սյուր չի։ Չէ, այդքան չէ, բայց մեկ է շատ սյուր է։ Ավելի սյուր կլիներ, եթե եվրոպական ինտեգրացիայի փորձագետներ ելույթ ունենային Ղազախստանի ուղերձի շնորհանդեսին։ Ինչ է։ Եղել է։ Այս տարի նախատեսվում է երկու մասերից բաղկացած ֆիլմ նկարահանել Ղազախստանի մասին։ Սենց միջոցառումներ ինչի՞ չի գնում մհերը։ Ինչի՞ս ես վերցրել, որ չի գնում։ Սա փորձ է Նազարբայևի խոսքը տարածել հայ ժողովրդի մեջ։ Ում համար է փորձ։ Ես միջոցառման կողմից։ Ուրեմն ղազախական գործընկերների համար դեսպանատան։ Այո, կարա նման խնդիր լինի։ Ինչու ոչ։ Ինչա կարծում ենք պատրաստ ենք ընդունել այդ խոսքը մեր մեջ։ Չէ, ընդունել չէ, տեղյակ լինել պատրաստ ենք։ Տեղյակ լինել։ Բնական է, որ կլինենք տեղյակ։ Դե եթե բնական է, ուրեմն մենք չենք կարող անտարբեր գտնվել այս գործընթացի հանդեպ ու ինչով կարանք կոգնենք։ Հիմա ես կփորձեմ տարածել Նազարբայևի խոսքը մեր հայրենակիցների մեջ։ Հավատում եք Նազարբայևին։ Ինչ հատուկ ինչ փոքր։ Պատրաստ եք իր խոսքը ընդունել ձեր սրտում։ Չէ։ Ձեր սիրտը պատրաստ է ընդունել նրան։ Չէ, մարդիս, ես քրիստոնյա եմ, ես մուսուլման եմ։ Կարդացեք էլի գոնե։ Կվերցնեք, կարդացեք, հա։ Կարդամ։ Մենք շտապում ենք։ Բայց կընդունեք, կկարդաք սա։ Նա թակում է դուրը, բայց Ղազախստանը դառնում նա կընդունի։ Կընդունեք։ Չգիտեմ։ Պայք կներեք, ես շտապում եմ էլի։ Բայց ձեզ չէ հետաքրքրեց։ Գուցե կարթակ ու վերաիմաստավորեք ձեր կյանքը, գուցե հասկանաք, որ ես չգիտեմ էլ ով է այդ Ղազախստանի նախագահը։ Չէ, ինձ ընդհանրապես ինքը չի հետաքրքրում։ Դուք հավատում եք Նազարբայևին, դուք գիտեք, որ նա կա։ Կա Նազարբայևը։ Բանը Ղազախստանի։ Այո, կա։ Կա։ Նա կա, նա գոյություն ունի իրականում եւ իր խոսքն է հղել բոլորիս։ Պատրաստ եք ընդունելու նրա խոսքը։ Ես ցանու չեմ խոսքի հետ, իր ինչ է այդ իր պարունակում իր խոսքը։ Այդ հատար Նազարբայևն ո՞վ է, բայց ինչ մարի։ Ղազախստանի նախագահ։ Հայ, ես ներդի շքում։ Կարևոր պատրաստ եք։ Ինչին ցանոթանալու։ Այո, իհարկե, ամեն ինչ։ Չէ, ընդունելու չէ, ցանոթանալու։ Հետո կերևա, ընդունենք թե չէ։ Վերցնեք, կընթերցեք։ Հա, դուր ընթերցա, բայց ես լրիվ ռուսերեն ագրած։ Ռուսերեն։ Հա, ստորկանի մագուկ չճտած։ Եվ է գալու մեր մոլի։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ես ընդունում եմ։ Մենք պետք է դեռ տարածենք նաև այլ վայրերում։ Շնորհակալություն։ Բոլորով ուզում ենք հավաքվել, հա, այս իր խոսքը սիրողներով, ինչ որ միտեղ հավաքվենք, քննարկենք, երկենք։ Շատ լավ։ Շատ լավ։ Միանանք։ Երկե։ Հանրայթ հումորիստ, հաղորդավար եւ ուղակի սենց տղա Կոնան Օբրայանը գնացել էր Գլենդել։ Գլենդելի գրավատներից մեկն էր մտել, որ վաճառի իր իրերից մի քանիսը, զարմանալիորեն Գլենդելի այդ գրավատան տերերը հայեր էին։ Դինում է, չէ՞, տենց զուգադիպություն։ Արմենիա։ Որտեղից եք։ Հայաստանից։ Հայաստանից եք։ Շատ լավ է, ես սիրում եմ Հայաստանը։ Եղել եք Հայաստանում։ Չէ։ Ուղակի ասցի քաղաքավարի լինելու համար։ Գնացեք Հայաստան, բայց շատ երկար մի մնացեք։ Ինչի՞, ինչ կլինի, եթե երկար մնամ։ Այնտեղ անվտանգ չի։ Հասարեմ, դուք Հայաստանի ቱրիզմի վարչությունն եք ներկայացնում, այսինքն Հայաստան, բայց երկար մի մնացեք։ Կոնան ջան, սուտ են ասում, լավ էլ անվտանգ է, ստեղ լիքը ամերիկացի կա, հենա որոտան գեսն էլ նոր տվել են ամերիկացիներին։ Լավ, մեկը չկա կոնից անտներից, որ ասի մինսի այդ մարդկանց։ Guess what my assistant Իմ օգնականը նույնպես հայ է։ Սոնա, կպատմես այս մարդկանց իմ հետ աշխատելու մասին։ Ինչպիսին է աշխատանքը Կոնան Օբրայանի հետ։ Հայրենասա։ In Armenian,
Այս մարդը շատ խենթ է։ Պաստորին կոնընի օգնականը հայ է։ Շատ լավ է, մի մարդ էլ ստեղ ունեցան։ Ավելացնում ենք հայտնի հայրի ցուցակին։ Լավ, իսկ ամենահետաքրքիրը տեղ ունեցավ, երբ կոնընը փորձեց հայրի վրա վաճառել աշխարհում ամենամեծ իր կերպարով bobblehead-ը։ Bobblehead ոնց ասենք հայերեն։ Չկա տենց բառ, ճոճագլխիկ կարելի ասել։ Լավ, թող լինի ճոճագլխիկ։ I want $6 million for the bobblehead. Սոնա, ես 6 միլիոն եմ ուզում ճոճագլխիկի համար, իրանք էլ ասում են 10,000. Ուզում ես դու իրանց ասա ինչ գինենք պատրաստ ընդունել։ Քո պատկերացմամբ ինչ կարժենա։ Use your own thoughts and your own words. I will not edit you in any way and go. $50. An asshole. Կոնանի ճոճագլխիկ նվիրաբերվում է Հայաստանին։ Սիրելի Կոնան ջան, Հայաստանի եւ մեր հաղորդման անունից ուզում եմ ասել, որ սիրով կընդունենք քո նվիրատվությունը։ Մենք պատրաստ ենք որդեգրել ճոճագլխիկը Կոնան։ Մենք խոստանում ենք լավ նայել նրան եւ կդնենք այն միտեղ, որտեղ միլիոնավոր, միլիարդավոր հայեր կկարողանան գալ տեսնել, նկարվել հետը։ Ոչ թե որ սա ամենատարօրինակ արձանը կլինի Երևանում, այնպես որ դնենք, ինչ ա եղել որ։ Այնպես որ միանշանակ արի Հայաստան, այստեղ շատ անվտանգ է։ Կարաս մեր տանը մնաս, եթե ուզում ես։ Չէ, դե երևի մեր տանը կմնա։ Ձև չի, մեր տանն է մնալու։ Լավ, երկու շաբթի չորեք շաբթի ուրբաթ մեր տանը մնացած օրը ձեր տանը, լավ։ Լավ, դե ես էլ ուրեմն իրա գիդը կլնեմ Երևանում ու ինքը կփորձի իմ տատիկի սարքած տոլման ու խաշը։ Արխի հենց քո տատու մոտ, իմ տատը չի։ Այ քո տատու մոտ։ Պայմանավորվեցին։ Okay, Կոնան, ուրեմն փորձում ես իրա տատիկի տոլման եւ իմ տատիկի խաշը։ Պայմանավորվեցին։ Դե ուրեմն գալիս ես Հայաստան ու քո ձեռով տալիս ես մեզ այդ ճոճագլխիկը։ Էս էլ մեր մեյլը, որ պայմանավորվենք։ Ես էլ Գառնի Գեղար կտանեմ։ Ես եմ տանում Գառնի Գեղար։ Անցած շաբաթ ես ներկա գտնվեցի տարվա առաջին մրցանակաբաշխությանը։ Ոնց տարին 3 շաբաթ է սկսվել ու դեռ ոչ մի մրցանակաբաշխություն չեր եղել երկրում։ Ես էլ կոպես շոկի մեջ էի, պատկերացնում ես։ Տարվա առաջին մրցանակաբաշխություններ։ Կայքերից մեկը հարցում էր դրել իր էջում, մարդիկ քվարկել են եւ կայքը բաժանում էր մրցանակներ։ Հա, հիմա տենց ահագին հեշտացել է մրցանակաբաշխություն կազմակերպելը։ Ես որոշեցի ողջել ինչու էլ ավելի հաճախ չենք անում մրցանակաբաշխություններ։ Արդեն 3 շաբաթա ինձ թվում է ոչ մեկին մրցանակ չեն հանձնել։ Ինչն էր պատճառը ձեր կարծիքով։ Վերջին մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ անցած տարվա արդեն վերջի օրերին, երբ մեր ամսագիրը տարվա մարտ ճանաչեց ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին, դրանից հետո կարծում եմ այդ թեման փակվեց, որովհետև մենք կատարեցինք ամենաօբյեկտիվ եւ ճիշտ մրցանակաբաշխություն եւ կարծում եմ արդեն թեման սպառվեց։ Այսօր արդեն տարին նոր է բացվում եւ կարծում եմ նոր տարվամբ արդեն սկսվում են նոր մրցանակաբաշխությունների շքերթը։ Ինչ հաջողականությամբ պետք է անենք մրցանակաբաշխություններ, որ ոչ ոք նեղացած չմնա, անմրցանակ չմնա։ Դե այդ դեպքում պետք է ամեն օր բոլորին մրցանակ տալ։ Այդ օրը մրցանակ էր ստանում նաեւ Ամերիկայի դեսպան Ջոն Հեֆերնը։ Ես փորձեցի ճշտել, ինչպիսին է միջազգային փորձը։ Պարոն դեսպան, ձեր կարծիքով Հայաստանում բավականաչափ մրցանակաբաշխություններ կազմակերպվում են, Ամերիկայում կան այսքան մրցանակաբաշխություններ։ Դե մրցանակաբաշխությունները կարևոր են։ Երբ մարդիկ լավ են կատարում իրենց աշխատանքն ու ուզում ես, որ իրենք գնահատված զգան, պետք է ապահովատրես մարդկանց։ Միանշանակ պետք է շատացնել։ Ես ամեն օր, ամեն ժամ աշխատում եմ այդ ուղությամբ, հա, մի մեծ ամբողջ հանրություն մեր հասարակության անուշադրության է պատված։ Facebook-ում մարդիկ այդքան ստատուսներ են գրում, այդքան առաջարկներով հանդես են գալիս, փոխարենը գալիս են նախարարներին ինչ որ մրցանակներ տալիս, անհասկանալի թե ինչի համար։ Մենք ոնց էլ հակառակողմից ենք մոտենում, մրցանակներ ենք տալիս, որ լինի հաջողություն, հետո Սինգապուրին տանք անցնենք, ոնց էլ տենց։ Բայց չենք տալիս անցնում։ Բայց դե հավատանք, որ մի օր դրանք կհասնենք։ Դալիճում նկատեցի գործընկերներիցս մեկին, ով նույնպես մտահոգված էր երկրում մրցանակաբաշխությունների պակասով։ Գարի ջան, քո կարծիքով արդեն 3 շաբաթա Հայաստանում չի եղել մրցանակաբաշխություն, շատ շուշացավ էս մեկը։ Ինձ թվում է, ճիշտ ասած, ես քանի որ տեսա մարդկանց, ովքեր իրոք շատ նեղված են այդ հարցից ու սովոր են, որ շաբաթը մեկ հենց իրանց մրցանակ են տալիս, տեսա նոր նեղված բան, բայց չգիտեմ, մեր հենց ինձ թվում է մեր պարտքն էլ այնա, որ միշտ հենց անենք, որ գոնե իրանք շաբաթը մեկ իրանց մրցանակը ստանան։ Եթե այսքան շատ մրցանակակիրներ ունենք, չի նշանակում, որ երկիրը հոյակապ վիճակում արդեն պետք է լիներ։
նաև կարող է նշանակել, որ շատ անելիքներ կան։ 3 շաբաթ է անցել վերջին մրցանակաբաշխությունից։ Կարծում եմ Հայաստանում շատ անելիքներ կան, բազմաթիվ մարտահրավերներ, բայց պաշտպանության նախարարին կամ լոռու մարզպետին պարգևատրելը շատ լավ միտք է։ Դա շրջանում ով առաջատարը մրցանակաբաշխության հաջախականության ոլորտում։ Դա միանշանակ Հեդար Ալիևի հիմնադրամն է, բայց գիտեք, պետք է հաղթահարել։ Մի խոսքով շատ կարևոր է խրախուսել մարդկանց, հետո էլ հրավիրել նրանց Arm Comedy հյուր։ Իսկ հնարավոր չի հակառակ անենք, իրենք լավ աշխատեն, հետո մենք խրախուսենք։ Հակառակը, ուզում եք ձեզ մրցանակ տանք։ Հա իհարկե, դեմ չեմ լինի, արդեն մի ամիսա մրցանակ չենք ստացել։ Շատ լավ, դե ես ձեզ կտամ մրցանակ։ Շնորհակալ եմ։ Ես տարի ստացել ես մրցանակ։ Ես երբեք չեմ ստացել։ Սարսափելի է։ Սարսափելի, հասկանում եք, մարդը արդեն տարին 4 շաբաթ է սկսել ու չի ստացել մրցանակ։ Առաջին ռազմարինասիրականը կոչ է անում նոր թափ հաղորդել մրցանակաբաշխություններին, որ մինչև 2015 թվական ամեն հայ ստանա մրցանակ, դառնա դափնեկիր։ Վերջ Arm Comedy-ն այսօր այսքանն էր։ Իսկ վերջում դիտեք վիդեոբոցը։ Միացյալ Նահանգները, որպես Հայաստանի գործընկեր, պատրաստ է խթանել ժողովրդավարական արժեքները, որպեսի հնարավորություններ լինեն բոլորի համար։ Շատ շնորհակալություն, հուսով եմ կհանդիպենք Twitter-ում և Facebook-ում։ Oh, that shark babe has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my keep the baby, and he keeps them out of sight. Արա, բայց այդ եկարցան ինչ ենք անելու։ Դե քաղաքում մի հատ նստեղ կդնենք, որ նորմալ թվա, տենց առանձնապես աչք չծակի ոնց որ։ Իմ գարաժում։ Հա, կամ Կասկադում։